սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք բոլորիդ։ Այստեղ ինձ հետ հիմա այս տաղավարում ներկա են փոխվարչապետ Պարետ Տիգրան Ավինյանը, առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Ավելի քան 1 ամիս է անցել, ինչ Հայաստանում կորոնավիրուսի նոր տեսակի կորոնավիրուսի դրական ախտորոշման առաջին դեպքից, և մենք ցավոք սրտի այս պահի դրությամբ չենք կարող խոսել համաճարակի հաղթահարման մասին, բայց մենք, ինչպես նախկինում ասել ենք, նոր փուլ ենք ազդարարում նոր տեսակի կորոնավիրուսի համաճարակի դեմ պայքարի առումով, և այդ պայքարի իմաստն այն է, որ մենք տեղափոխվում ենք այսպես ասած ապակենտրոն պայքարի փուլ։ Սա այս բառը և այս մեթոդը թերևս մեզ բոլորիս հայտնի է 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից, և դրա հիմնական պատճառը, որ մենք այսօր գնում ենք այդպիսի լուծման, հետևյալն է, որ ակնհայտ է, որ մենք առնվազն մինչև մյուս տարվա մարտ-ապրիլ պետք է շարունակենք ունենալ կորոնավիրուսի նոր դեպքեր, քանի դեռ պատվաստանյութ չի հայտնաբերվել, և հետևաբար մեր խնդիրն է վաղվանից ամեն ինչ անել և համակեցության նոր պայմաններ ապահովել, որպեսզի մենք կարողանանք զուգահեռ ապրել կորոնավիրուսի հետ և ոչ թե փակված լինել, որովհետև համաձայնեք 1 տարի անընդհատ փակված մնալ հնարավոր չէ։ Եվ ոչ միայն 1 տարին է խնդիրը, այլև մեր աշխատանք այս ընթացքի ինձ ցույց տվեց, որ եթե մենք այսօր իմանայինք, որ 1 ամիս էլ ամենախիստ ռեժիմով փակվելուց հետո մենք կարող ենք արձանագրել համաճարակի, համավարակի հաղթահարումը, կարելի էր գնալ այդպիսի լուծման, բայց մենք փաստացի արձանագրել ենք, որ դա իրատեսական չէ և հնարավոր չէ, և մեր վերջին 2 ամսվա վիճակագրությունը հենց դա ցույց տվեց։ Պարոն Ավինյան, ըստ էության, վաղվանից սահմանափակումների մեղմացում է տեղի ունենում, ինչ ըստ էության մենք որ ոլորտներն ենք բացում, և ինչն է ավելի ճիշտ, որ դեռ կմնա որոշակի սահմանափակումների ներքո։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կարելի ասել, որ էականորեն սահմանափակումները հանվում են տնտեսական գործունեության տեսակների մեծամասնության վրայից, և մասնավորապես ամբողջությամբ բացվում է մշակող արդյունաբերության ոլորտը, բացվում են մանրամեծածախ առևտրի որոշակի հատված, բացի խոշոր առևտրային կենտրոններից, մոլերից և խոշոր շուկաներից, բացվում են տարատեսակ տնտեսական գործունեության տեսակներ, խորհրդատվական, և հիմա փաստացի մեր ցանկում մնացել են բացառություններ, այսինքն այն տեսակները, որոնք որ դեռևս բացառություն են և սահմանափակ է տեսակների գործունեությունը, դրանք մոտավորապես 10-12-ն են, շարունակում է սահմանափակ մնալ իհարկե կրթության ոլորտի գործունեությունը, միայն հեռավար կերպով է կազմակերպվում կրթությունը, շարունակում է փակ մնալ ամենացավալի հատվածն է սա տրանսպորտի ոլորտը, որը որ նաև վարակի տարածման տեսանկյունից ամենավտանգավոր ոլորտներից մեկն է, այնուամենայնիվ որոշակի կանոնների մշակումից և ադապտացիոն շրջանից հետո հուսով եմ նաև մենք հնարավորություն կունենանք տրանսպորտը բացելու։ Շարունակում են փակ մնալ մոլերը, այն վայրերը, որտեղ խոշոր մարդկանց հավաքատեղիներ են հնարավոր, որպեսզի կրկին վարակի տարածման հնարավորությունը նվազեցնենք։ Այնուամենայնիվ, պարոն վարչապետ, եթե թույլ տաք, ես 2 բառով կուզենայի անդրադառնալ, թե ինչ ընդհանուր առմամբ մեզ տվեց այս շրջանը սահմանափակումների, որովհետև շատ դեպքերում հնչում է այդ հարցը, ինչու ավելի շուտ կամ ինչու առհասարակ գնացինք այս սահմանափակումների շրջանին։ Ես կարծում եմ, որ շատ ակնառու պետք է լինի տարբեր երկրների փորձը, որոնք որ առհասարակ որևէ սահմանափակումների չեն գնացել,
եւ նրանց արձանագրած առողջապահական համակարգի, կարելի ասել, կոլապսը փաստացի, որը մեզ մոտ տեղի ունեցավ, առողջապահական համակարգը մենք հասցրեցինք կարողությունների առումով զարգացնել, նախապատրաստել, ադապտացնել եւ տեստերի քանակի ավելացումով եւ համապատասխան շնչառական սարքերի ավելացումով եւ նոր մասնագետների վերապատրաստումով եւ այս առումով մենք համոզված ենք, որ նվազագույնը ակտիվ դեպքերի որոշակի քանակ մի քանի հազար մենք կարող ենք սպասարկել եւ սա շատ կարեւոր արձանագրում է։ Ինչ վերաբերում է արդեն վարակի հետագա տարածման եւ զարգացման որոշակի ենթադրություններին, որոնք որ մենք ունեինք եւ բոլորը ունեին, հաստատորապես կապված ամառվա սեզոնի հետ, տաք եղանակի հետ, հաստատի կրկին էլի շատ երկրների փորձ ցույց է տալիս, որ իրականում նույնիսկ բարձր ջերմաստիճանի դեպքում վարակը շարունակում է տարածվել եւ նման փորձ ունեն տարբեր արաբական երկրներ, որտեղ արդեն ջերմաստիճանը 35-ից 40 աստիճան է հասել, բայց օր-օրի դեռևս այնտեղ աճում են վարակակիրների թիվը։ Կարծում եմ, այս նոր շրջանը, որ մենք մտնում ենք, շատ եւ շատ կախված է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու պատասխանատվությունից եւ գիտակցությունից, որովհետեւ իրականում սա մեզ բոլորիս համար թեստ է լինելու, որքանով որ կկարողանանք պահպանել որոշակի կանոններ, պահպանել սոցիալական հեռավորություն, հնարավորինս հաճախ ախտանել ձեռքերը, հնարավորինս հաճախ լվացվել, եւ իհարկե տնտեսական գործունեություն կազմակերպողները, որոնց համար հստակ կանոններ կան արդեն սահմանված, որքանով կկարողանան պատասխանատու մոտենալ։ Իհարկե մենք ունենք նաեւ բաժիչ գործողություններ, որոնք որ կանոնների չպահպանման համար նախատեսված են, բայց այնուամենայնիվ post-factum այդ պատիժը իրականացնելու դեպքում դա դեռևս ռիսկը չի նվազեցնում, որ բռնկում տեղի չի ունենա մի արտադրամասում կամ մեկ այլ տեղ, եւ իրականում մեր հիմնական խնդիրը հենց նմանատիպ արտադրամասերից է եղել։ Այդ վարչական վարույթները եւ տուգանելու իմաստը ոչ թե այն է, որ մարդիկ վարակվեն, մենք գնանք տուգանենք, իմաստն այն է, որ դա որոշակի կանխարգելիչ դեր կատարի եւ զգոնությունը մարդկանց բարձրանա, եւ մինչ անդրադառնալը արդեն ապակենտրոն պայքարին,